Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած ռեփեր Սուպեր Սակոն վերջերս հայտնել էր իր նշանադրության մասին։ Երեք նրա սիրելին հետևորդների հետ հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ընթացքում պատասխանել է մի շարք հարցերի։ Գոհարը մանրամասնել է, որ այլևս չի ցանկանում երեխաներ ունենալ և դրանով չի որոշում հարաբերությունների ամրությունը։ Մենք երկուսս էլ ունենանք երեխաներ, իմաց չենք տեսնում նորից անցնել նույն փորձություններով։ Երեխաները չէ, որ ամրացնում են հարաբերությունները, ձգտում ենք հիմա ունենալ մի փոքր ազատ ժամանակ, որ հասցնենք վայելել միմյանց, պատասխանել է Գոհարը։ Հետևորդները նաև հետաքրքրվել են, թե ինչպես է նրա որդին Դավիթն իրենց զգում Միացյալ Նահանգներում։ Իրենց զգում է իդեալական, Ռուսաստանի Դաշնությունում նա հաճախ է զգացել դիսկրիմինացիա իր անձի նկատմամբ։ Նրան սևամորթ էին անվանում, նաև եղել են դժվարություններ, քանի որ նա եղել է Միացյալ Նահանգների քաղաքացի։ Նա իրենց զգում է ինչպես իր հայրենիքում, այստեղ է նաև նրա հայրը, նախկինում նա շատ էր կարոտում, իսկ հիմա նրանք հաճախ են հանդիպում, գրել է վերջինս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։